ողջույն, իմ շատ սիրելի փոքրիկ հեռուստադիտողներ, եթերում է հանելուկը և ինչպես միշտ հանելուկի տաղավարում կա հյուր, իսկ թե ով է մեր այսօրվա հյուրը կիմանանք քիչ անց, մնացեք մեզ հետ։ Բարև Անահիտ։ Բարև։ Ինչպես ես։ Լավ։ Կպատմես մեր փոքրիկ հեռուստադիտողներին քո մասին ու առաջին հարցը, որ ցանկանում եմ քեզ տալ, քանի տարեկան ես։ 3 Լավ։ Անահիտ, այսօր մենք միասին խաղ ենք խաղալու, բայց մինչև խաղին հասնելը, ես ուզում եմ քեզ մի քանի հարց տամ։ Օրինակ, տանը դու ինչ խաղեր ես սիրում խաղալ։ Ցնցով։ Իսկ տիկնիկներով խաղալ չես սիրում։ Սիրում եմ։ Ունես տիկնիկներ։ Հա։ Ինչպիսին են նրանք։ Լավ է։ Գեղեցիկ են։ Հա։ Իսկ որ տիկնիկի մասին կպատմես այսօր մեզ։ Միլենայի։ Միլենայի։ Ինչպիսին է Միլենան։ Լավ է։ Գեղեցիկ է։ Հա։ Ինչ գույնի շորիկ ունի Միլենան։ Դեղին։ Դեղին շորիկ ունի։ Իսկ ինչպիսի մազեր։ Երկար թե կարճ։ Երկար։ Երկար մազեր, շատ լավ։ Իսկ կպատմես մեզ նաև ֆրանսուհու մասին։ Հա։ Ո՞վ է նրա անունը դրել ֆրանսուհի։ Ես։ Եվ ինչու հենց ֆրանսուհի։ Որտեղ մամաս ու պապաս ֆրանսուհին դրել են ֆրանսայից, դրա համար դրել են ֆրանսուհի։ Շատ լավ, այսինքն տիկնիկը ֆրանսիայից է, դրա համար դու նրան ֆրանսուհի ես անվանակոչել, այո։ Հա։ Կասես ինչպիսին է ֆրանսուհին, նկարագրիր մեզ։ Լավ է։ Գեղեցիկ է։ Հա։ Իսկ ինչ է անում հիմա նա։ Տանը մենակ։ Քնած է թե արթուն։ Քնած։ Քնած է, այսինքն չի դիտում մեր հաղորդումը հիմա։ Չէ։ Ոայ, ափսոս։ Լավ, արի սկսենք խաղալ այս խաղերով։ Հա։ Ու հարկավոր է, որ կենթանիներին յուրաքանչյուր տեղադրենք իր տեղում, լավ։ Հա։ Իսկ հիմա արդեն սկսենք խաղը, լավ։ Դու պետք է կենթանիներին տեղադրես համապատասխան տեղում։ Հա։ Որ կենթանուց ենք սկսում։ Անահիտ։ Կասես ինչ է այս կենթանու անունը։ Արյուծ։ Արյուծ։ Ինչպիսին է արյուծը։ Լավ։ Եվ ուժեղ է, չէ։ Հա։ Շատ լավ։ Հաջորդ կենթանին։ Կասես նրա անունը եւս։ Ահա, շատ ճիշտ է։ Տեղադրիր նաեւ սրան։ Ահա, նա եւս գտավ իր տեղը։ Հաջորդը։ Կտամ քեզ այս կենթան։ Ասա նրա անունը։ Գրիա։ Գրիա։ Ահա։ Շատ լավ։ Ակասես թե ինչ գույներ ունի Կրիան։ Կանաչ։ Հա։ Կարմիր։ Այո։ Օրանջ։ Ահա, գազարագույն։ Հա։ Ահա։ Իսկ հիմա հերթը այս կենթանիներին։ Կապիկ։ Ոչ։ Փղիկ։ Փղիկ։ Ահա։ Տեղադրենք նաև փղիկներին։ Եվ ասա թե ինչ գույն են նրանք։ Սի կապույտ։ Այո։ Վարդագույն։ Վարդագույն։ Ինչպիսին է այս փղիկը։ Վարդագույն փղիկը ինչպիսին է, մեծ թե փոքր։ Մեծ։ Ոչ, վարդագույնը։ Փոքրիկ։ Փոքրիկ է։ Իսկ երկնագույն փղիկը։ Մեծ։ Մեծ է։ Շատ ճիշտ է։ Հիմա մյուս կենթանիներին տեղադրենք։ Սի փաթիկ է։ Ահա, ճիշտ է։ Ինչ գույնի է բաթիկի գտուցը։ Օրանջ։ Գազարագույն, շատ լավ։ Իսկ սրանք ովքեր են։ Փոքրիկները։ Փոքրիկները։ Հա։ Նրա ձագուկները։ Ահա։ Ահա։ Իսկ հիմա տեղադրենք ընձուղտին։ Ստեղ։ Կասես թե ինչ գույներ ունի նա։ Սիկ դեղին։ Այո։ Սիկ կարմիր։ Շականակագույն, լավ։ Հա։ Ահա։ Իսկ դու ո՞ր գույնն ես ամենաշատը սիրում։ Դեղին։ Դեղինը։ Ահա, շատ ապրես։ Մենք արդեն խաղալիքը պատրաստեցին։ Ստացանք գեղեցիկ պատկեր կենթանիներով։ Անահիտ, կարտասանես մեզ համար։ Հա։ Դե սկսիր։ Սիրում եմ քեզ, հայոց լեզու, մայրիկիս պես ամուսես դու։ Քեզ նոր եմ ես։ Ես։
հպարտանում, կարտում, կրում, արտասանում։ Լավ, շատ ապրեսանայից, շատ լավ արտասանեցիր, մեր փոքրիկ հեռուստադիտողները վստահ են, որ շատ հավանեցին։ Իսկ հիմա առաջարկում եմ միասին կարդանք հեքիաթ, համաձայն ես։ Սիրելի փոքրիկ հեռուստադիտողներ եւ Անահիտ, այսօր ես ձեզ համար ընտրել եմ Արքայադուստրը Սիսերահատիկի վրա հեքիաթը։ Սկսենք։ Կար չկար մի արքայազն կար։ Նա ուզում էր ամուսնանալ մի արքայադուստր հետ։ Միայն թե իսկական արքայադուստր լիներ։ Շատ աշխարհներ ման եկավ արքայազնը, որպեսզի իր ուզածը գտնի, բայց իզուր նա չկարողացավ գտնել իսկական արքայադուստր։ Արքայադուստրը շատ կային, բայց իսկական արքայադուստր նրանք չեն կարող դառնալ։ Եվ ահա նա տուն վերադարձավ, շատ վշտացած, չէ՞ որ շատ էր ուզում իսկական արքայադուստր գտնել։ Մի անգամ երեկոյան եղանակը խիստ վատացավ, որոտում էր ամպրոպը, կայծակ էր երկնքում և անձրևն այնպես էր թափվում, որ իսկապես վախեցնում էր թե կենդանիներին, թե մարդկանց։ Ահա այդ ժամին քաղաքի դարպասը բախեցին և ծերունի թագավորը գնաց բանալ։ Դարպասի առաջ կանգնած էր մի շատ գեղեցիկ արքայադուստր, բայց ինչու նա այդպիսի կերպ պարանք ուներ։ Ջուրը հոսում էր մազերից ու հագուստից, լսվում կոշիկների մեջ և դուրս հոսում կրունկներից, բայց նա ասում էր, թե ինքը արքայադուստր է։ «Դա մենք ինքներս կստուգենք»,  մտածեց ծեր թագավորը ու որոշեց աղջկան տուն հրավիրել։ Այստեղ նա մաճակալից հավաքեց բոլոր ներքնակներն ու բարձերը, տախտակի վրա մի սիսերահատիկ դրեց, հետո այդ հատիկը ծածկեց 12 ներքնակով, իսկ ներքնակների վրա 12 հատ վերմակ դրեց, որոնք լցված էին փափուկ փետուրներով։ Արքայադստերը պարկեցրեցին այդ մաճակալի վրա, և նա ամբողջ գիշեր այդտեղ պարկած մնաց։ Առավոտյան նրան հարցրին, թե ինչպես քնեց։ Իսկ արքայադուստրը պատասխանեց. «Սոսկալի, շատ վատ քնեցի, ամբողջ գիշեր համարյա չեմ կարողացել աչք փակել, աստված գիտե, թե ինչ էր ընկել իմ անկողնու տակ, ես պարկած էի ինչ-որ մի կոշտ բանի վրա և հիմա ամբողջ մարմինս կապտուկներով է պատվել»։ Ահա այստեղ բոլորը հասկացան, որ դա իսկական արքայադուստր է, չէ՞ որ նա 12 ներքնակի ու 12 վերմակի տակից էլ զգաց, որ սիսերահատիկներ են դրված իր մաճակալի տակ, այդքան զգայուն կարող էր լինել միմիայն իսկական արքայադուստրը։ Այսքանով մեր այսօրվա հեքիաթը ևս ավարտվեց, Անահիտ։ Իսկ դու մուլտֆիլմ դիտել սիրում ես։ Ինչ մուլտֆիլմ ես դիտում։ Մաշա և արջի արկածները։ Բայց այսօր մենք մեկ այլ շատ հետաքրքիր մուլտֆիլմ ենք դիտելու, վստահ եմ, որ քեզ դուր կգա, այնպես որ սիրելի փոքրիկ հեռուստադիտողներ, ձեզ ևս կոչ եմ անում մնալ մեզ հետ, քանի որ մուլտֆիլմի այսօրվա սերիան շատ հետաքրքիր է լինելու ու անակնկալներով լի, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։